Սոմա, ես գիտեմ, մի աղջիկ ես դու, երկնային մի քույր, որ տալիս է մեր սուրբ ծաղիկներին թույն, թաղից ու բույր։ Երկնքից իջած քո ցողն է սերում բույսերը բոլոր, քույր, ապրում ես դու մեր սուրբ բույսերում, քաղցր ու ահավոր։ Մենք այդ բույսերից խմիչք ենք շինում, գինի հրաք ես, և այդ սրբազան խմիչքով արփած ցանկանում ենք քեզ։ Վառվում ես Սոմա մեր երակներում, դու որպես գինի, և քեզ նոր արփած ուզում ենք մենք էլ, որ այս աշխարհ քո կամքը լինի։